Բարև ձեզ։ Համակարգում ուղեգրում գրանցելու համար հարկավոր է սեղմել գրանցել այց կոճակը։ Այցի գրանցման մանրամասներին կարող եք ծանոթանալ համապատասխան ուսուցողական հոլովակում։ Լրացնենք պացիենտի տվյալները։ Այժմ լրացնենք այցի տվյալները։ Հաստատենք, պահպանենք այցը։ Մինչ դեպ ծառայություն ծածկույթ դաշտի լրացումը հարկավոր է սեղմել ժամանում կոճակը։ Լրացնենք կտրոնի համարը։ Հաստատենք, դեպ ծառայություն ծածկույթ բաժնից հարկավոր է լրացնել դեպքը։ Հաստատենք, պահպանենք այցը։ Անձնական և բժշկական տվյալներ բաժնում հարկավոր է սեղմել բուժհաստատության ընթացիկ այցի տողի վրա։ Ուղեգրում հաստատուղթը լրացնելուց առաջ զննում բաժնից պետք է կատարել պացիենտի ընդունում։ Հարկավոր է սեղմել զննում դաշտի պլյուս կոճակը, որից հետո կբացվի հետևյալ գրառումը։ Պահպանելով այս փաստաթուղթը, դուք հաստատում եք պացիենտի ժամանումը։ Սեղմենք հիշել կոճակը։ Օրագիր բաժնի արտաքին ուղեգրում հավելվածի օգնությամբ բուժաշխատողը կարող է պացիենտին ուղեգրել հետազոտության, չափման կամ բժշկական գործողության։ Ուղեգրումները լինում են բաց և ուղղորդված։ Ուղղորդվածի դեպքում նշված է լինում այն բուժհաստատությունը, որը պետք է կատարի ծառայությունը։ Բաց ուղեգրերի դեպքում բուժհաստատություն չի նշվում։ Այս դեպքում ուղեգիրը կարող են ընդունել բոլոր բուժհաստատությունները։ Ուղեգրում հավելվածը կազմված է հետևյալ դաշտերից։ Դեպի այստեղ ուղղորդված ուղեգրումների դեպքում լրացվում է բուժհաստատությունը, անհրաժեշտության դեպքում կարելի է լրացնել ստորաբաժանում և բժիշկ։ Ուղղորդման տիպ. Անհրաժեշտ տվյալը ընտրվում է ցանկից։ Ուղեգրի համար. Լրացվում է ուղեգրի համար։ Հաստատող. Ընտրվում է այո կամ ոչ։ Այո ընտրելու դեպքում հայտնված հաստատող գրառման ցուցակում երևում են բուժհաստատության այն աշխատակիցների տվյալները, որոնք իրավասու են հաստատել ուղեգրվող փաստաթուղթը։ Ծրագրում հաստատող ավելացնելու համար հարկավոր է բուժհաստատության ադմինիստրատորի դերի ներքո գտնվող անձնակազմի խմբագրում ֆորմայում համապատասխան աշխատակցի տվյալների աջ հատվածի խմբագրման կոճակը սեղմելով հաստատող գրառման դիմաց դնել թռչնանիշ, ապա պահպանել կատարված փոփոխությունը։ Ծառայություն. Այս դաշտում առկա է հետազոտությունների խմբի, հետազոտությունների, չափումների, գործողությունների ամբողջական ցուցակը։ Անհրաժեշտության դեպքում հնարավոր է ֆիլտրել և ստանալ յուրաքանչյուրի համար առանձին ցուցակ։ Ֆիլտրելու համար պետք է սեղմել դաշտի սկզբի մոխրագույն վանդակը և բացվող ցուցակից ընտրել հետազոտությունների խումբ, հետազոտություններ, չափումներ, գործողություններ տարբերակներից որևէ մեկը։ Ծառայությունները ֆիլտրվում են նաև ըստ ընտրված բուժհաստատության և հակառակը։ Քանակ. Քանի անգամ է մատուցվելու ծառայությունը։ Սկիզբ. Ծառայության կատարման ենթադրյալ սկիզբը։ Վերջ. Ծառայության կատարման ենթադրյալ ավարտը։ Լրացուցիչ տեղեկատվություն. Ազատ նկարագրության դաշտ։ Եթե պացիենտը ուղեգրված է կոնկրետ բուժհաստատություն, ապա առաջադրանքը երևում է միայն այդ բուժհաստատության։ Եթե ուղեգրված է կոնկրետ ստորաբաժանում, երևում է միայն այդ ստորաբաժանման բժիշկների մոտ։ Կոնկրետ բժիշկ նշելու դեպքում երևում է միայն այդ բժշկի առաջադրանքներում։ Ուղղորդման տիպ. Անհրաժեշտ տվյալը ընտրվում է ցանկից։ Այն դեպքում, երբ պացիենտը ուղեգրվել է այլ բուժհաստատություն նեղ մասնագետի խորհրդատվության, ապա հարկավոր է ուղղորդման տիպն ընտրել նեղ մասնագետի խորհրդատվություն, որից հետո ծրագիրը թույլ կտա առանց ծառայություն ընտրելու հիշել ուղեգրման փաստաթուղթը։ Ուղեգրի համար. Լրացվում է ուղեգրի համարը։ Ծառայություն. Ընտրվում է ցուցակից։ Քանի անգամ է մատուցվելու ծառայությունը։ Սկիզբ. Ծառայության կատարման ենթադրյալ սկիզբը։ Վերջ. Ծառայության կատարման ենթադրյալ ավարտը։ Այն դեպքում, երբ ուղեգրման մեջ հարկավոր է նշել մեկից ավել ծառայություն, ապա ուղեգրման փաստաթղթում կարող ենք հետևյալ նշանի սեղմելով առաջարկած դաշտում ավելացնել ևս մեկը։
Լրացումները կատարելուց հետո հարկավոր է սեղմել հիշել կոճակը։ Պացիենտի անձնական և բժշկական տվյալների առաջադրանքներ բաժնում առաջանում է ուղեգրման համապատասխան առաջադրանք։ Բաց ուղեգրումների դեպքում հարկավոր չէ նշել հուշաստատություն։ Պարտադիր դաշտ է համարվում ուղղորդման տիպ, և ուղեգրի համար դաշտերը։ Ծառայություն ընտրելուց հետո հարկավոր է սեղմել հիշել կոճակը։ Բաց ուղեգրման դեպքում այս առաջադրանքը հուշաստատությունների բժիշկների մոտ կերևա միայն տվյալ պացիենտի տվյալներով այդ գրանցելուց հետո։ Ուղեգրումն ընդունող հուշաստատության բժշկի առաջադրանքներում կարելի է դիտել ուղեգրման փաստաթուղթը, սեղմելով փաստաթուղթ կոճակը։ Կատարել կոճակը սեղմելիս բացվում է պատուհան, որտեղ հնարավոր է ընդունել կամ մերժել ուղեգրումը, հիշելով առաջարկվող փաստաթուղթը։ Այն դեպքում, երբ հուշաստատությունը հնարավորություն ունի իրագործելու ուղեգրման մեջ նշված բոլոր բժշկական մանիպուլյացիաները, ուղեգիրն ընդունելուց հետո գեներացվում է նոր առաջադրանք, որի օգնությամբ կարելի է գրանցել այդ համապատասխան ծառայությունները մատուցելու համար, ինչպես նաև կարելի է ավելացնել ուղեգրման հավելված կամ փոխել բժշկին։ Սեղմելով IC գրանցում գրառման վրա, էկրանին կարտացոլվի ուղեգրման տվյալներով լրացված այցը, որում հարկավոր է նշել IC տիպը և պահպանել այցը։ Դրանից հետո միայն հարկավոր է մուտք գործել պացիենտի անձնական և բժշկական տվյալներ բաժին և սեղմելով ընթացիկ տողի վրա, զննում բաժնից կատարել պացիենտի ընդունում, որպիսի ուղեգրվող ծառայությունը արտացոլվի այցում առկա ծառայություններ բաժնում, հարկավոր է զննում փաստաթուղթը պահպանելուց առաջ մատուցվող ծառայության մոտ ակտիվացնել թռչնանիշը, ապա նոր հիշել փաստաթուղթը։ Դեպ ծառայություն ծածկույթ բաժնի ծառայություն դաշտում կհայտնվի ուղեգրման մեջ նշված ծառայություն։ Ծառայությունը մատուցելուց հետո բուժ աշխատողը կարող է լրացնել ծառայության ավարտը։ Եվ ընտրել ծածկույթ։ Հաճախ ուղեգրման ծառայությունները մեկ այցի ընթացքում հնարավոր չի լինում կատարել, ինչի պատճառով տվյալները մուտքագրվում են տարբեր այցերի շրջանակներում։ Ուղեգրի հետ կապը չկորցնելու համար ուղեգրումով ծառայությանը վերաբերող տվյալները մուտքագրվում են այն այցերի շրջանակներում, որոնք գեներացվել են համապատասխան ուղեգրման առաջադրանքի միջոցով։ Նման դեպքերում պացիենտի ընդունում փաստաթղթում կրկին ընտրվում են համապատասխան ուղեգիրը և պահպանում, իսկ դեռ չկատարված չափումները կամ գործողությունները ավտոմատ կերպով գեներացվում են համապատասխան փաստաթղթերում։ Նախորդ այցի շրջանակներում կատարած չափումները և գործողությունները այլևս չեն երևում։ Ուղեգրման բոլոր ծառայությունները մատուցելուց հետո անհրաժեշտ է ավարտել ուղեգիրը համապատասխան առաջադրանքից։ Այս գործողությունը նախ կատարում է ուղեգրումը ընդունող, այնուհետև ուղեգիրն ուղարկող բժիշկը։ Այսպիսով ավարտվում է գործընթացը և բոլոր քայլերը երևում են ուղեգրման փաստաթղթում, որը լրացվել էր օրագիր բաժնից։ Ուղեգիրն ուղարկող բժիշկը նույնպես պետք է ավարտի ուղեգրումը։ Այդ գործընթացը կատարելու համար ուղեգրող բժիշկը պետք է սեղմի կատարել կոճակը, ավարտի ուղեգրումը։ Դիտարկենք ևս մեկ օրինակ, երբ հուշաստատությունը չի կարող իրագործել ուղեգրման մեջ նշված բոլոր բժշկական մանիպուլյացիաները։ Տվյալ հուշաստատության բժիշկները այդ դեպքում չեն կարող ընդունել համապատասխան ուղեգիրը։ Նման դեպքում ուղեգրումը ընդունելիս հայտնվում է համապատասխան զգուշացում։ Նման զգուշացում երևում է նաև ուղեգրումը մերժելիս։ Ուղեգրումը մերժելու դեպքում առաջադրանքը կորչում է պացիենտի անձնական և բժշկական տվյալներ և բժշկի առաջադրանքներ բաժիններից։ Եթե առաջադրանքներ բաժնում առկա է բաց ուղեգիր,
ապա այն հնարավոր չէ մերժել եւ մերժման դեպքում հայտնվում է զգուշացում դրա բաց լինելու մասին։ Բաց ուղեգրերի ընդունման եւ մերժման առաջադրանքներից գեներացվում է նաեւ ուղեգիրն անվավեր համարելու առաջադրանքը, որը տեսանելի է ուղեգիրը գրանցող բժշկի եւ պացիենտի անձնական եւ բժշկական տվյալներ բաժնի առաջադրանքներում։ Այս առաջադրանքը կատարելիս տվյալ ուղեգրին վերաբերող բոլոր առաջադրանքները կորչում են։ Շնորհակալություն։